Քերին ու Խարզեն։ Թակավոր ու աղջիկ եսած, իստերթա մախը զինին։ Հինգ կնած, գիշիր մնաց մախը զինին, մնաց հաշար։ Ան մարդ իրը էլ մել, ընչ մտավ նիրս, համա աղջիկ խասավ բռնից։ Խարզեն էլ անցկուն չար էր, զրուցից խատ աղջկան։ Իցկից աղջկան խիլկ, կնաց մատ աղջիկ, դորեսաց, իստը յամ։ Աղջիկ եսաց, իշ ջորովս կի բռնիցը ալ կթղնիմ դու յաս։ Անել եսաց, վարանց կունը, ախր դու հար ըզի բռնիցիր, վարանց կունը իմ ծեր բռնը, իս վարտրան ճուրըմ թափիմ, կամ նստինք ճուր խլիսուն զիտար մատ հակավար։ Խարզեն ան կտրուկ ծեր խատ անույեր, ծերած պազուկ ինք բռնից։ Աս ծերի դուս աղջիկ, աղջիկ երկու ծերնա կիկ աս ծեր բռնից, Խարզեն ընչ էլա վար տրան, համա աս կտրուկ ծեր իթուղ աղջկան ծեր, հա յալա կենաց, աղջիկ շիվարավ, խլիսուն կենաց եսաց, ոլա պատալը չպրվը, ինչխ էլեր էր խատանու խոր պատմի։ Մնաց անցկուն դր աղջիկ էլավ տղով, աղջկան լաճը մելավ, լաճ ֆրա էլավ, թակավար եսաց, նա լաճ տարեք, տրեք հախպուր, իս դալալ տամ կանչիլ, համեն մարդ թխկան, դենվե խնձուրմ գո խալաճուն, ուզին ընցնին, մհալաճ ան խնձուրվի տայանվի վերեն ուրախնա, գուանիկ անու խերնը, անու արուն վար անու կզղճա, համա շուտ զմ պռնեք։ Խարզեն ընչ լսավ եսաց, հայհոյ, չելա, թադբիրըմ չիլնը ըզիտը պռնին։ Էլավ կյնաց, լպստրակըմ պռնից, իտը ուր թիվաբու տակ կյնաց։ Խալկ ով յա լաճում են խնձուր կուզը, չի տա, ընչ Խարզեն խասավ մալաճ, լաճ տուրախաներ վերեն։ Խարզեն համա լպստրակ իթող, ոլա կեր ընգավ մա խալկին, հայ լպստրակ, հայ լպստրակ, բռնեցեք համա։ Խարզեն ըզ լաճ առից, իտը թիվաբու տակ, մարդ չակախավ, առից կնաց։ Հիկին սիցին թակավար ապրած կինաց, ըզ լաճն էլ կողցան տարան, ծեն ընգավ հուրիշ թակավարքիր, մեկ խորդ թակավարը, հորողքից մատան թակավար եսաց, դու ինչ թակավարիս, կողմը չես կանախանը տուս, դու չխանիս տուս, իստը կամ, ասքի խուղ է ճրե կործցցին։ Թակավար շիվարավ, ալ չգտնա ինչը խանը, շատ էլ կվախանա, անել էլավ դալալի դուկանչի, քանը մարդ կեր իպը եսաց, ան կողվորն է, թխկա, հիսին բախտ տամանու, անիկ երթա ան թակավարին զատըմ կողնա պիրը, ինչ ուզը իստամ։ Մարդ չգխշացավ սեր իստին, Խարզեն համա ան կնարեն թռավ հանդը, եսաց, ոլա իստիմ անկող, եսաց դու իս, եսաց խա, եսաց որ դու իս, դու տկանաս յաս անթակավարին զատըմ կողնաս պիրիս, եսաց մհա իշալը տպիրիմ, եսաց դե կյնա, Խարզեն եսաց, դե մազով քոշմ արատիկ, քարսուն զանգակ, խորո սարաթըմ տու ուզի իսյամ։ Թակավար իտու Խարզեն, զատիտ իտը սաբաթը մեջ, շլկից կյնաց։ Կյնաց Մուսկուվու թակավարը քաղա։ Իրիշկից անուսարեն յոթ տաբաղինը, անել կյնաց պողվտե քառնիս։ Թակավար գոման ճուր տեղաց քնիր, անել ուր չանթեն թիվեն իպը տակ, քոշու մուրդ խակավ, կյնաց վար թակավարը կյալխուն կայնավ, մեկ զինք հաժնից, թակավար հուր տենվե կայնավ, ինչը խուր կտողա։
Եսած նա ինչ կեր։ Եսած, դու չս գիտնա ինչ կեր, իս խրիշտակնիմ, հիկիրիմ քոխոկին տարնիմ։ Եսած, հապա խրիշտակ, քու բախտ նիմ ընգիր, դու թադբիրըմ չս կարը տիսնզի։ Եսած, հիմ թադբիր քու տիսնիլուն նայը, ըսքի մարմնով տանիմ արքավութին։ Եսած, դե դու կյտիս։ Եսած, դե իլը մտնա սնդուկվե, լա հիրար չառնիս, խաբար չտաս։ Չվան իցկից սնդուկ, եսած, դուր իսկի կտնիմ կետին, նանչքի կսիմ կուչ-կուչ, դու արա հավ-հավ, կսիմ փսի-փսի-փսի, դու սա նո-նո, կսիմ թշո-թշո, դու իշու թարս զրա։ Առից տարավ Օսմանլու թակավորու Սարեն։ Յոթ կրալքիր հանդը խազր էր։ Հանել իտը հանդը, եսած, կուչ-կուչ, թակավոր արավ, հավ-հավ, եսած, փսի-փսի, արավ, նո-նո, եսած, թշո-թշո, անել իշու թարս զրաց։ Անել ըսնդուկը պերան էպաց, եսաց, դե իլը տուս։ Ելավ իրիշկից, կխը, կրալքիր հմեն գոհատեին, ամոտ զամոտ նստավ։ Թակավար եսաց, վրեք ամչնաս, դուք մեն էլ զիզա չեք խանեք կսեք, դու մեկ կող չես կանախանը։ Գո իմ կող ասկի էլ կողցավ։